Ջրի արտահոսքի հետքերով երրորդ հարկում ենք, չորրորդից ենք ջրում, սենց ակնհայտ պատկեր ունենք, անցնում են որոնումների։ Դե ինչ չորրորդ հարկում ենք, արդեն սենց ակնհայտ մասեր եմ տեսել, սենց ինքը կղզու նման, այս հատվածը սանհանգույցը դեպի խոհանոց, դեպի միջանցք է գալի, սենց ակնհայտ է պատկերը ձեպլավիզորով, խոնավաչափով ու միկրոսկոպով ուսումնասիրելով, լողախցիկի մեջ միկրոճաքեր եմ տեսել, առաջնահերթ կասկածում եմ, որ դա է, կսկսեմ դրանից։ Դե ինչ, վերևը հիդրոխցանով ստացել ենք արդեն արտահոսքը։ Սա կրկին վերևի հատվածում ենք, այսինքն ստեղ ունենք ավելացում, այս հենց լողախցիկի հետևի մասն է, որ միկրոճաքեր է ցույց տալի։ Նույն հասցեով արդեն վերջում հայտնաբերվել է նաև այսպիսի խնդիր, այսինքն տրապի մեջ վերանորոգական աշխատանքներ անելու ժամանակ սալիկ ավակինգ է, որը ուղղակի հետագայում դառնալու է խցանման աղբյուր։